Այսօր դեկտեմբերի 7-ին Ժնևում մեկնարկում է միջազգային բանակցությունների 55-րդ փուլը Վրաստանի փոխարտգործ նախարար Լաշա Դարսիլյանի խոսքով վրացական կողմը բարձրաձայնեց սողացող օկուպացիայի արևանգումների, մարդու իրավունքների խախտումների և օկուպացիոն գծից դուրս հումանիտար խնդիրների մասին։ Նախորդ 54-րդ փուլում, որն անցկացվել էր հոկտեմբերին, վրացական կողմը որպես առանցքային խնդիրներ էր ներկայացրել ապօրինի ձերբակալված Վրաստանի քաղաքացիների ազատ արձակումը, տարածքների փաստացի բռնակցման գործընթացը և տեղում հումանիտար խնդիրների լուծումը։